Անընդհոր եւ որդվոյ փոխվում սրբ ու ամեն։ Այսօր պիտի կարդանք Եբրայեցի 6-րդ գլխից շատ հետաքրքիր մի հատ տեղ է, որտեղ Սուրբ Պողոս Առաքյալը հրեա հավատացյալներին ներկայացնում ավետարանը եւ անպայման ասում է, որ կան հավատքի մեջ առաջին սովորելիք բաները։ Եվ եթե դրա վրա մենք հաստատված չենք, հնարավոր չի տունը սարքես, եւ շատ էլ վատ կլինի, որ սարքես, որովհետեւ կործանումը մեծ կլինի, որովհետեւ հիմքը տկար ու թույլ է։ Ուզում եմ այդ տեղը կարդանք իրար հետ։ Ուստի Քրիստոսի վրայով նախնական սովորելիքները թողնելով կատարյալին գանք, առանց նորից հիմք ձգելով, մեռած գործերից ապաշխարելու, առաստված հավատք ունենալու, մկրտությունների վարդապետությանը, ձեռք տնելուն, մեռելների հարությանը հավիտենական դատաստանին։ Սրանք պիտի անենք, եթե Աստված հրամանտա, որովհետև անհնար է մեկ անգամ լուսավորվածներին, որոնք երկնավոր պարգևի համ առան, Սուրբ Հոգուն հաղորդակից եղան, Աստծո բարի խոսքի եւ գալու աշխարհի զորությունների համ առան, եթե ընգնեն նորից ապաշխարությունով նորոգվեն, որովհետև կրկին Աստծո որդու խաչն են հանում, իրենց անձին ու խայտառակում են, որովհետև այն երկիրը, որ իր վրա շատ անգամ եկած անձրևը խմում է եւ արդյունք է բերում, պիտանի նրանց, որոնց համար մշակվում է, Աստծուց օրհնություն է ընդանում։ Բայց այն հողը, այն երկիրը, որ փուշ ու տատասկ է աճեցնում, անպիտան է ու անեցքի արժանի եւ պիտի այրվի։ Իսկ մենք, սիրելիներ, ձեր վրայով լավագույն եւ փրկության վերաբերյալ հույսեր ունենք, թեև այսպես կխոսենք, քանզի Աստված անիրավ չէ, որ ձեր գործը մոռանա, եւ այն սերը, որ իր անվան համար ցույց տվեցիք, սրբերին ծառայեցիք ու ծառայում եք, բայց մենք բաղձում ենք, որ ձեզնից յուրաքանչյուրը նույն ջանքը ցույց տա հույսը հաստատելու մինչև վերջ, որպեսզի դուք անփույթ չլնեք, հապաննմանվեք նրանց, որ հավատքով ու համբերությունով խոստումները իժառանգեցին։ Այսօր պիտի խոսենք շատ կարևոր մի նյութի մասին, որ Առաքյալը անվանում է առաջին սովորելիքներ, նախնական սովորություններ, վարդապետություններ, որոնք հաստատ պիտի լինեն մեր մեջ, եւ դրանք չի կարելի անընդհատ քննադատել, որպեսզի տունը շինվի եւ բարձրանա։ Որն են դրանք? Մենք անընդհատ չպետք է արծացրենք մեռած գործերից, անիմաստ գործերից, Աստծոն հակառակ գործերից մեր ապաշխարելը։ Մենք չպետք է անընդհատ խոսենք առաստված հավատք ունենալու մասին։ Հետո ասում է մկրտությունների վարդապետությունները։ Մի քանի տեսակ մկրտություններ կան։ Առաջինը ջրով մկրտվելը։ Մենք սրա մասին այսօր մանրամասը կխոսենք։ Հետո ասում է ձեռք տնելու վարդապետությունները։ Մեռելների հարությունը հավիտենական դատաստանի մասին։ Ուրեմն սրանք Առաքյալը անվանում է առաջին սովորելիքներ, հավատքի հիմեր, հիմքեր, որոնք առանց որի մեր հավատքի կյանքը դատարկ եւ քուչ պիտի լինի։ Ես, երբ որ նոր էի ապաշխարե, չորս կողմից հարցակվեցին մեր վրա, որտեղ ասում են երիտասարդ ես, ինչ գործ ունես, մարդիկ գալիս ասում էին, ինչ կա, որ ով ա տեսե, որ երեխեքին մկրտեն, ձեր եկեղեցին սխալ է անում, որ մկրտվում է։ Եվ այդ ժամանակ մենք ջատագովական մտքեր չունեինք, մեր մեծերը ինչ-որ բաներ էին ասում, բայց դրանք չէր լնում տրամաբանել օտարների համար։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, ինչու ենք մենք երեխաներին մկրտում։ Մարդիկ ասում են, սպասեք, թող երեխեքը մեծանա, հավատք ունենան, հետո մկրտվեք, ճիշտ է։ Մենք ինչ կարանք դրա տեղը պատասխանենք։
Ես չեմ կարամ լավ բացատրեմ։ Երեխեքին ինչի պտի մկրտենք ոգր հասակում։ Ասա։ Կարող եմ անայց երեխեն ոգր հասակում մկրտում։ Հա, թո մեծանա, հասկանա, մեկա փոքրերին աստված սիրում, հա մեծերին էլ սիրում։ Ո՞վ գիտի ես արդի պատասխանը, ինչի ենք մենք երեխաներին մկրտում։ Ես քարոզների ժամանակ շատ անգամ ասել եմ։ մենակ մեղքերի թողության հարցը չի, որը ձեզնից մեկը ճիշտ ասես,
նրանից հետո ապաշխարությունա, չէ՞, հենց գիտակցեց երեխեն պոտի ապաշխարություն անի։ Երկրորդ բանը, մենք երեխեքին տանում ենք մեր հետ, ծունկե են գալի եկեղեցում ապաշխարության խորհրդի ժամանակ, հիշում եք, ինչի համար, որ ինքը հիշի, արդեն ծունկի է եկել, աշխարը տեսնում է, բացահայտ, թաքուն չի անում, բացահայտ, բոլորի առաջ ասում է, ես հեղավոր մարդ եմ, իմ երեխեն չէ պետք ամաչի ծունկի գալուց։ Սրանք կարևոր բաներ։ Ուրեմն, մկրտությունների վարդապետությունը մեկը այս մկրտությունն է։ Ուրեմն, երբ որ ես դարձի եք, չորս կողմից հարցակում են, եվ մենք պեղումներ արեցինք աստվածաշնչի մեջ, եւ քթանք այդ տեղը։ Եվ այսօր քարոզում ենք, ասում ենք, գրել ենք, շատերը չեն կարող պատկերացնել, բայց ես ձեր վրա լավ հույս ունեմ։ Երկրորդ, մկրտության հաջորդ տեսակը Սուրբ Հոգիով մկրտվելն է։ Մեզ ասում են, դուք Սուրբ Հոգի չունեք։ Ասում եմ, Անաստաս տղեն եկել եմ Հիսուսին, ոնց թե Սուրբ Հոգի չունեմ, բայ չունեմ, դու լեզու չես խոսում, հիշում եք։ Ասում եմ, ի՞նչ անեք, չեմ խոսում, ես էլ չեմ լեզու չխոսացող Սուրբ Հոգուլիությունը ունեմ։ Ըստ ի՞նչ կարաս պատասխանես, մեր մեջի ճարը դու ես։ Եթե այդ նույն բանը կիրառենք Սուրբ Հոգու մնացած պարգևների մեջ, պետք է ասել թույլ լծրեք, հիշում եք, չէ՞։ Ինչա, ասում է թույլ պետք է խմեն, չէ՞ պետք է վնասի, դե խմեք, թույլը լծրեք ու խմեք, 100% կմեռնես, ինչի համար, ով գիտի, որտեղ աստծուն չփորձես, դες ֆիքսումը չտանես։ Ես մեր ուրիշ բան եմ ասել, որ ես իրաց… Եթե խաչը դուք ունեի… Չէ, չի կարելի, եթե դու գիտես թույնը, չէ պետք է խմես։ Ամեն ինչը պետք է առողջին մոտ հասնի դառնալ։ Ինչպես։ Աստծո ցորցեն չի դա։ Այո, ես շատ լավ բան է։ Եսի կոչվում է հայերեն ինչ են ասում, ֆոկուս անել։ Չի կարելի։ Եսի շատ լավ բան է։ Հնարավոր է, որ մեկը իմանա իր ընտունավորում է խմի։ Այո, ներսես մեծը։ Ամբողջ թագավորությունը եկա, որ սրան սպանի, որովհետև ասում են, որ ինքը չռնի, քիչներս հանգիստ կապրենք։ Մենք չգիտենք, շատ բան չգիտենք։ Դրա համար մենք ինչ որ գիտենք, ինչ որ Աստծուց մեզ հայտնի է, այդ բաները պետք է խոսենք։ Ուրեմն Սուրբ Հոգին մկրտության մասին շատ կարևոր մի հատ ուրիշ հանգամանք կա։ Երբ որ առաքյալները տեսնում էին, որ մեկը ապաշխարել է, գալիս էին ձեռքը դնում էին նրա վրա, հիշում եք, չէ՞, ու սկսում էր լեզու խոսել։ Բայց գործ առաքելուց տեսնում եք, որ մարդիկ մկրտվում էին, լեզուներ չէին խոսում, էդ էլ կար, էն էլ կար, հետո ինչ եղավ, հետո եկեղեցին վատ բան տեսավ, տարօրինակ բան։ Մենք տեսել ենք այդ դժբախտը բան։ Տեսան, որ մարդիկ կային ձեռք էին դնում, չար հոգիներ էին մտնում մեջը։ Պատկերացնում ես։ Ես ձեռ եմ դնում, ես աղջիկը սկսում է լեզուներ խոսել, լավ, բայց մեկ ուրիշ ընտանիք էին չար հոգիներ էին մտնում մեջը։ Եվ սրանք զորեղ բան են։ Եկեղեցին ասեց, էլ այդպես բան չանեք։ Երրորդ տեսակ մկրտություններ կա։ Օրինակ, չեմ անում, տեղյակ եմ, թե չէ, Պրովոսլավ եկեղեցի, եթե երեխեն մանկատանում առաջ մանկատում չէին թողում, չէ, հիշում եք, ոչ մեկ չէր կարա մտնել, չես, հիշում եք, սոր պետի չէ, մանկատում մտնեիր, տնովը կաքսոր էին, իրավունք չկար մտնելու, իսկ հիմա կարաս գնաս կանչում են դաժե բան, որ երեխուն տերաս։ Ուրեմն, եթե երեխան մահվան վտանգ կար, մաման
հուշքույրը կամ չգիտեմ ով մկրտում է, ջուր են լցնում, հետո գնում քահանային ասում են, «Էս երեխուն մենք մկրտել ենք»։ Հայ եկեղեցին ինչ ա մտածում, ով գիտի։ Եթե մկրտ ցանկացել ես մկրտել։ Իրավ է, ձեր չես բացած, ուրիշը բացածին, ասա նասի քույր։ Եթե մարդը փափագին ա մկրտվել ու չի հաղթրել, հայ եկեղեցին իրեն մկրտակում է։ Այո։ Օրինակ հիմա շատ գյուղերում մարդը դարձի ա գալի, ուզում ա մկրտվի, քահանավոր դերից, մեջ քաղաքում ամեն օրինակ ես երրորդ մասում քահանա չկա, ամեն մարդ չի կարա գնա քահանական չի պարտություն կա բան, այդ մարդը իր անհուն փափագի համար մկրտված ա համարը, այս մկրտությունը կոչվում ա կրակի մկրտություն։ Եվ եկեղեցին ասում ա այդ մարդը քահանան թաղում չի անի, չէ՞, եթե մկրտված չի։ Ասում ա մկրտված ա, չէ, ասում են ինք քաներ ուսում չստացվեց, մեր հարևանը քրիստոնյա եկավ խոսած, ինք քաներ ուսում մենք չհասցրենք քահանա բերենք, մարդը քահանան այս բանը լսելուց թաղման կարկանում, չէ՞։ Ես իմ կյանքում շատ եղելավոր գնացել ենք, հիվանդին խոսել ենք, դարձի եկ է, չենք հասցրել քահանատանեն, մահացել է։ Հարկ ասում, մեր եկեղեցին դրա համար կոչում են առաքելահիմն եկեղեցի, առաքյալները այս պատվերը ստացել են Հիսուսից, օրինակ մարդիկ չեն կարան նստել մտածել խաչանել սովորել, մտքի մոչ, թե Հիսուսը սովորել է, Տանը որդվոր և Սուրբ Փոխում ամեսը դավանությունը, եկեղեցու առաջին դավանությունն է, երեք աստված, երեք աստված անձեր, բայց մի աստված, ուսի եկեղեցական դավանությունը, եթե Նիկյո հանգանակ ուշադիր կարդակ սա է, հիմնական է, ուրեմն սրան հետևում ա ձեռնադրությունների վարդապետությունը, օրինակ ես փոքր էի անաստվածի, մեր աղբորս ընտանիքի հետ էինք ապրում, երբ որ սրանց աղբորս երեխեքը հիվանդ էի, ես մեր ստույսը բարում էր, որս հանում է, ինչ ես պարկեն, չես տենում երեխեն հիվանդա, դեն ահոտ կարը, ես հիրս ձերոն գնում էր, երեխու վրա, հավատանք ներ ասում, պայս պես ներ ասում, երեխեն հավատանք, մեզ հետար չեն պարտանք, իսկական իրողությունը, սա չի ձերնադրությունը, ձերնադրությունը պաշտոնի գործի համար նվիրաբերությունն է, օրինակ եկեղեցին տեսնում ա, որ ոմանք ձեռք են դնում, մարդը Սուրբ Հոգի ա ստանում, ոմանք ձեռք են դնում, Սուրբ Հոգու տերը չար հոգի ա ստանում, վախեցան, և եկեղեցին երեք բան սկսեց կիրառել ձեռնադրությունների ժամանակ, ի՞նչ, Տիմոթեոսի ուղերձի մեջ ուրիշ բան է ասում, ասում է, եթե եպիսկոպոս ձեռնադրես, ուսումնասիրած չռվես նրա կյանքը, նրա մեղքերին դու հաղորդ ես ընելու, հիշում եք, չէ՞, ծի շատ լուրջ բան ա, մարդը գողական ա բերում, դու նրան ձեռնադրում ես, դու դառնում ես այդ գողականությանը հաղորդ, այսինքն նրան դատելուց դու էլ ես դատել, եկեղեցին երեք բան կիրառեց ձեռնադրության հարցով, առաջինը, եկեղեցին ասեց Համլետ, դու քահանա ես, հա, ես քահանա եմ, հենց դեզ իրավունք չունես ձեռք տնես, դու պիտի տնես քո ձեռքը, որը օծված է, ուրեմն եկեղեցին ի՞նչ ա, այս քահանայի ձեռնադրության ժամանակ Սուրբ Հոգի որպես խորհրդակատար սրա քսում ա մեռով, հա, նաև ի՞նչն ա քսում, ձեռքը, և ես մարդը, որ ձեռքը դնում ա իմ վրա, ինքը դնում ա եկեղեցու կողմից ձեռնադրված մեկի ձեռքը, տարբերությունը շատ մեծ ա, եկեղեցին ա ձեռքը դնում, որը Քրիստոսի մարմինն ա, երկրորդ, քահանան շատ մեծ մի բան ունի, որը մենք անվանում ենք ծես, որը
մենք գրում ենք իրան, ասում ենք, օրհնեցեք դեր այր, ծերդ դուր։ Ուսմա չէ, ասում արի, ես չէ, աստված Եսի կոչումա ձեզ, ինչի է քահանան ասում, ասումա նայ, ես եմ քեզ օրհնում, բայց չմտածես ես եմ օրհնում, էդի աստվածը եկեղեցի իր պաշտոնյայի միջոցով է ինձ օրհնում։ Օրինակ ես ինչ եմ ա, կռանում էինք մեր հորնումով ձեռը պաչում էինք, ես էլ իրա ծնողների, չէ, եսի քո ձեռնադրուց, ի՞նչա։ Եթե ես հավատում եմ, որ կնոջս հետ մի մարմին է, իր մամային մամա չեմ ընդունում, իր պապային պապա, չէ, սրտից հավատ կա։ Մեր քույրերից մեկը, որ 90-ականի թվին էին ապաշխարել, ուրիշներ են գնացել, քանի օր եկան, նրան բան ասեց, ասեց կյանքումս, ես դες ճիշտ ասում չէի լսել, կներեք, 70 տարեկան եմ, դիտ որ չէի լսել, ասեց ամենադժվար մարդը, որ ես չեմ կարող ներել, ով է լիլավա, իրո մամա, ասում եմ, մամա դի չէ արեք, ասում եմ, հենց ծամփել եմ առաջի օրվանից, մեր նպատն է, սրան ասում, ես ինչ այլանդակա, դու ես օրդ նման, մամանը հոր հետ ապրա, սենց մեծ աղջիկա դարել, բրես այլանդակ ասմա, դու խիպտի ինձ նման չավես, որը տես նման, այդ էլ որ նման, դու ես ծնել, մենք չենք հավատում սատանայի գործերին, ինք ասմ ես, տամամ ասա էլի ասեցի, մանի տեղ չդնեմ, կրիվ չլի, հա, ասմ ենք ուսեց հարցակում, Այդ մարդը խոչի ինքը իրան, որը նման ասրել, ու տես ծվելը, ուրեմ մենք տեսնում ենք, ես ձեռնադրությունների հարցը, լուրջ հարցը, եկեղեցին վախեց իրան, որ անհատը, անհատը, մի բան անի, ասել է Համլետ տեսման չանես, օրինակ, բայց ես, որ աղոթքի ժամանակ ձեռը դնեմ, դուք ձեռնադրություն չես, ես մարդում պաշտոն չեմ տալի, կամ սուր փոքին չեմ փոխանցը, ուրեմն մենք տարբեր բաները իրար հետ չխառնենք, շատ զգուշ առնենք քրիստոնեական կյանքը, սա շատ կարևոր, սա քրիստոնեական այգուբենն է, ուրեմն մկրտությունները երեք տեսակի, ջրով մկրտություն, Հիսուսի անունով, չէ, Սուրբ Հոգեով մկրտություն, հա, և կրակի մկրտություն, կրակի մկրտություն մեր եկեղեցին մեծ կոնդի, որը հիշատակում է մարդկանց, հիշում եք այդպես բան, որ մկրտված չի փրկվում է, ամեն տարի այդ օրը ես քարոզում արել, կոչում է 40 մանկուկ, հիշեցիք, մարդը մկրտված չի, չէ, փրկվում է, զինվոր ալնում, չէ, զինվոր, այն մեկը պախնում է, իսկ բաշկիր աստված պացում է, դեմ մա պսակը իչել է, որ դնիս ես կատն է շարժանում է, այդ մարդը Հիսուսին ուրացան, ես տղեն ինքը իրան կծում այդ մահանդերը, մահան, չեք իշը բաներ կա, որ մենք չենք կարա, որպես աստվածաշնչ պատմենք, բայց եկեղեցին վերեմ ես տվելը, ասել է հեսը Համլետ վերցրը, սի շատ կարևոր բանը, որնակ եկեղեցին ամենաթանգը ինչն ա վերեմ ես, ով գիտի, աստված էր շնչը, եկեղեցին ասելա շատ լավ գրքեր կրնեն, պետրոսի ավետարան, պետրոսի հայտնություն չգիտեմ, գիտեք թե չէ, հարյուրավոր ընտենց գրքեր կան, բայց ես մեկը ինչ ա, բարձավ,
Եկեղեցին ամբողջ աշխարհի եկեղեցին հավաքվե վավերացրել Աստվածաշունչը որպես Աստծոխոս եւ տվել այն ձեռքը ասել Համլետ կարդալ։ Հենց դարձեք 79 թվին։ Դե 78-ը դարձան։ 78-ը թվին ու սկսեց ամեն տարան նվիրեցին եւ բաները կարդում էր։ Գիտես ինչ ասեց, ասեց Սաղ կյանքս երազին է միան գիրքը մի որ հակարդան։ Եվ այդ գիրքը կթել է լիկը։ Ինտ էլ գրողը, հիմա այդ կարդ գիրք են տպե իրա գրասներից, հիմա երորդն են պատրաստում, վերջ են, բայց այդ գիրքը ուրիշ գիրքը։ Հարուր անգամ կարդա, անգիր իմացի, կարդում ես աղոտքով, կարդում ես սրբության զգացումով, Աստված խոսում ասարդի թե։ Եթե ասենք, մեր միտքը, ես մի հատ ընկեր ունեմ Հայաստանում ապրում, մեր հայերի ամենասարգացած աստվածաբանն է, ասում ես ասում չեմ հավատալ։ Կարամ ես շատ մեծ աստվածաբան եմ, գիտելիքներ ունենամ, բայց չեմ հավատամ։ Մկրտությունների վարդապետությունը ձեռք դնելուն մեռելների հարությանը հավիտենական դատաստանին։ Սրանք շատ կարևոր բաներ են։ Ինչ է նշանակում մեռելների հարություն։ Ես շատ հետաքրքիր մարդը, օրինակ ես ինչքան ծանոթներ ունեմ երկարակցության Հայաստանի հիմնադիրները, բոլորը մահացել են։ Այսօր շատ հատուկ ենք մարդիկ են մնացել, մեր Վարդանի հետ գնում ենք ցայնանում, տեսանում, արդեն հիշողությունները ինչ-ինչ են կարող հիշեն, 80-60 թվերի դարձի եկածների անունները դժվարություններ ունեն։ Մեր բարեկամները, քերիներս են մահացել, հորեղբայրս, հերս, մերս, քուրերս, եղբայրս, բայց ես… Պարտուարդը քիները նշանում է։ Այո, շնորհակալ եք, բայց ես հետաքրքիր մարդ չեմ։ Ես իմ քան տեսել եմ էլ որ մեռել են, չէ՞։ Մեր եղբայրներից, քույրերից ինչքան են գնացել ու հավատում ենք մեռելների հարության։ Ինչո՞ւ Աստված այն հավատքը։ Աստված մեր սրտի մեջ է դրեց հավատքը։ Մենք հավատում ենք մեռելների հարությանը։ Բոլորը պիտի հարություն առնեն։ Ամեն։ Շատ հետաքրքիր մի հատ դեպք պատմեցին, ես վերջի անգամ որ գնացինք է, որ կնոջը կախել է, վագոնի շեն, որ մեռնի երեխինը, ասել է, որ չասես, որ ասես չեմ հավատը կհավել, թե չէ պտի մեռնես, սկինը հավատքը պահել է, ու բար է իր ամուսինը, այդ տղը ասենք, թե կնիկը հետա մնացա, Աստոնը հավատըմ, դու էլ առաջագնացես պարանը կծեք ամերես, չի հասկացվան, բայց ամեն ինչ տեղն աչել են, որ հավատակ սատանակը, հասկացվան, շատ ուրեմ, ուրե մենք շատ կարևոր մի հատ գործառնոտ ունենք, մեր գործառնույթը հստակա մեռելների հարությունը, մենք դու դատաստան, ուրեմ, մենք բոլորս գիտենք, որ Աստված սուրբ է եւ արդար, չէ՞։ Եթե մեռելները չկենթանանան, դատաստան չլինի, դատաստան չլինի, Աստված չի կարող արդարակի։ Օրինակ հիշում եք ես պերեստրոյկան, որ Ռուսաստան սկսեց, ես մի հատ պատի երկու հատ բաներ բռնել, նկար եկել էր միտինգ, հեռուստացույցով էլ ցույց տվի, մեկը աստվածամոր նկարներ Հիսուսը գրկի, մեկը Ստալինի, մինչև հիմա է սիրը, ուրեմն այս կինը մտածում էր իմ հարևանների նրի Ստալինը ափսորես սպանելը, բայց հարևանը էլի մի օր փռշտացել, մի օր վատ բան արել, մի օր անպատում, ասել տես ինչ արդար մարդը, գաղափար, որը քսա հարևանները մահվան արժանի գործ են արել։ Ես մեկուն ասել բժշկ է հիսպանի, նրա ճաշաններ գնացել ասել ուտը։ Ասում կարողա մերը հայգոյը, ասում մամա հայգոյը ու մար, բոլորի
գրպանները սաղար ճանակում ենք, ով մամայա հարգով է խպենք, հա, պենց օրենք կա, այդով օրենքը դատել, մենք որպես Քրիստոնյա չի կարելի անօրենություն արդարացնել, ծի շատ կարևոր բանը, ուրեմ է, եթե Ստալինը, ես հլևոր չեմ սպանեմ, բայց մարդուրմենի մեկին տեսար, մեր ռեկցս առաջ մեկին սպանեցի, 30 միլիոն մարդ է սպանել, եթե Աստված արդար ավտի այդ մարդուն դատի, ճիշտ է, կարա Աստված ասի, հլը նայեք այդ այլանդակին, այդ Հիտլերին, հա, ինչեր արե, չէ, բայց պետք է ասի, ձեր պարտությունների պատճառը բան է, էսի ուրիշ, բայց ինքը չի կարա չդատի, որտեղ ինքը արդար Աստված է, այսօր մարդիկ, մեր հարազատները, մեր բարեկամները, երբ որ մերժում են Հիսուսին, Հիսուսն ասում է, փրկությունը փողով էր, հա, ինչքան ես փող տվել, որ փրկվես, բարեկ չկա, ինչքան կարաս քո փրկության համար փող տաս, միլիարդ տաս, որ չունենք, էլի, ով մի միլիարդ, Աստված կշռի, կտենա հեչ բանը, փողոց կարաս հոգի փրկես, անմահ ու հավիտենական հոգի, ոնց կարաս վերջավոր ինչ-որ դրամական միջոցներով թրկես, եվ մենք շատ կարևորը Աստված մեզ ասելու է, ձեր երկրպությունը հավատա, այդ պետք կրկվելի ինչ չես հավատացել, եսի Դատաստանի հիմքն արդելու, բայց դժբախտաբար մի վատ բան է կարտել, դեղ կա քրիստոնյաների Դատաստանը, Դատաստանը ումից ասսը մեզնից, որնակ ես հիվանդացել էի, շատ խանը հիվանդ էի, իսա մերել է, կմերնը, իսա ազմեն, իսա կմերնի, չա մերը, եվ մտացում եմ գիշերը, ասում եմ, Աստված ինձ շատ ասիրը, բոլորին ասիրը, բայց ինձ հատուկ ասիրը, ես երիտասարդ չթողեց պառավեմ մեծանան, հարցի եկա, իրա խոսքը սկսեցի քարոզել, շատերս հիմա հիշում եք, հարյուրավոր, հազարավոր մարդիկ դարձել, կան փառքը Աստծո, Աստված կարա ինձ վերցնի ու տանի, ինչու է թողես ես տառապում, ինքը թողեց խոսիմ, շաբաթներով, հա, բրծար, հա, դե հիմա ինձ լսի, քայլ սկսեց խոսել հետս, հիմա մենք գիտես ոնց է, մենք պետք է հավատանք այդ Դատաստանին, սա քննելու հարց չի, եթե հավիտենական այդ Դատաստանը չի լինելու, որ Աստված սկսելու է հավատացյալներից, սրանց վերջը շատ ծանր կորուստը, անկախ նրանից իմ բարեկամը կլներ, իմ ազգականը կլներ, ով կլի եւ այլն, սա ի՞նչ կապ չունի, Աստված ասելու է, ի՞նչ պետք է տայր, քանի դունդ պետք է ծախեիր, որ փրկվեր, չէ, ձրի էր, չէ, ի՞նչ ուզեցիր, մենք բան չենք ունենալու խոսելու, մի բան էլ ասում եմ, ես նյութերի մասին խոսեմ եւ ավարտեմ, սա մեր արտականությունների հարցն է, օրինակ, երբ որ մկրտության ուխտին ուշադիր նայում եք, ի՞նչ ասում եմ, մկրտվեմ եւ արդարանամ, սրբվեմ մեղքերից, ազատվեմ դևերից, հետո ծառայեմ Աստծուն, ամեն քրիստոնյանի Աստծո ծառայում, մեր քույրերից մեկը կար, գնացինք տեսնելու, ասես չեք կարան ոտներս ցառնա դուրս գան բան, ասի լավ չի, ասես ի՞նչն է լավ, ոչ մի տեղում մի գնամ, այնա վերենգի տունը ապոք քարա, Աստված մեզ կանչել է բոլորիս ծառայեց, բոլորի, ոչ թե կեսին, բոլորի, հատ-հատ, բոլորս պարտավոր ենք Աստծո ծառայել, եւ Աստծո ծառայելու մեծագույն արժեքը աղոթքն է, մի դեպ ավարտեմ, ուրեմն ես աղբորս դարձի համար շատ էինք աղոթում, հենց ուզում էինք խոսենք, հուպ կանգնեք, մի խոսիք, մի օր ես մեր տղուն շատ էր սիրում, երեխա շատ էր սիրում, էլի, երեխեքի ասածը օրենք էր, օրինակ իր ավտոյով մեզ տեղ տարավ, մեր բալիկը փոքր էր շատ, խաչատուրը,
ասեց, հո պարես, ինչ վատ ավտոյ, ասեց, վայ պարես, խի է վատ, լավ ավտոյ, ասեց, փոքր է, գնաց մի հատ մի իծ ավտո վերեց, ես խաչատուրին տեղ տարա, ասեց, այ, ոնց է ավտոն, ասեց, այ, եսի ավտոյ, ավտո, ասկան մեր շատ մեծ մի բան, երբ է, ատենց սիրում էր, ուրեմ ես, մեզ չեմ անում, ուր էր տանում, ես խաչատուրը սկսեց հոպարետ ավետարանից խոսալ, հոպար, դու աստոն հավատում ես, հա, ասեց, հավատում եմ, բա դու դարձի եկել ես, աղոտ կարել ես, հա, հա, ամեն ինչ էլ արել եմ սուս մնա, ես ինչի սուս մնամ, ասմա դու գիտես չէ, որ Հիսուսը պտի գա, բոլորիս պտի դատիս, ասմա բան էր ակարոզըմ, հիմա եսի չգիտի ինչ անի, ասենք համլետն ու ջեմանըլն են, ասմա սուս վերջացրեք, մենք վերջացնում ենք, մեծ էր, տարիքով 20 տարի, ինձնից մեծ էր, ինչ եղավ, ոնց դարձ եկավ, սրա թորները սկսին գնալ կիրակնորյա, սրանք գալիս էին տուն, սկսում էին պարել, երկել, ավետանի երկերը, ես ծափ էր տալի տունի, սխալ երկերի ավետանի տա, պարքես տել բան ես տու մենքով, վերջը եսի տենց հաշտվեց Աստծո հետ, ես չգիտեմ ինչի, ենթադրում եմ, մի օր հենց պարկաստեղը ինֆարկտը խփեց մեռավ, ինչի համար, կարող է մի քիչ երկար մնար, անհաստված դառնար. Շատ ծանր են, ամենահայաստանի ծանր պատերազմի կենտրոններ. Եվ ես ինչ եմ մտածում, ես մարդու համար դու աղոթք ես անում, կարծես թե փոփոխություն չկա, բայց Աստված սիրում է ես մարդուն, հանդարտ, խաղաղ ես մարդուն սպասեց, որ թորներին արտակարգ էր սիրում, աղբոր երեխեքին որ սիրի, իրա թորներին ինչքան կսիրի, պուճուր էին, և երեխեքին մի հատ չէ չէր ասում, դա սիրում են էլի պապիները, տատիները իրաց թորներին, և ինչ նա հետաքրքիր, Աստծո խոսքը կատարվեց, կաթնկեր մանուկների բերանով պդի գողություն հայտնեմ, տես երեխեն Աստծուն փառքա տալի, պապին լսում է, ծափա տալի ու դառնում է քրիստոնյա. Ինչքան տարբեր են Աստծո ճանապարհները. Ես եղբարակցության պատմությունը գրելու համար վկայություններ էի ահագին հավաքել, տեսա շատ տարբեր են. Ոնց ասեմ, հեչ մեկը մեկին նման չի, օրինակ բանի, ստեղ մարդու ձեռով ցանած ծաղիկները չի, որ դաշտ ես գնում, ծաղիկները սաղել տարբեր են, չափով են տարբեր, գույնով են տարբեր, ձևով են տարբեր, չէ, լրիվ տարբեր են, ճիշտ մենք իրար նման ենք, քիթ ունենք, ունքեր ունենք, աչքեր ունենք, ականջ ունենք և այլն, բայց մենք էլ շատ տարբեր ենք, և Աստված այդ տարբերությունը իմանալով մեզնից ամեն մեկին մի ձևի դարձի է բերում փառք Աստծո, ինչ եմ ուզում ասեմ, մենք պտի աղոտք անենք, աղոտքի մեջ ժիր եղեք, աղոտքի մեջ մի թուլացեք, դու չես կարա ասես, գիտես, հերս 78-ը թվին է մահացե, ուրեմը 78-ը թվին է ապաշխարե, պտի մերներ, չէ, ենք ահագին էլ ապրես դրանից հետո, մարդ էլ կա հենց դարձի է գալի, ոնցոր աղբերս Աստված տարա, մարդ էլ կա տենց խիստ կոմունիստ է, օրինակ հուրս, իրկու տարի ասմա եսքու ֆունկցիաներն եմ, բժիշկ էր էլի, ինքը նայմա ձեռս ոնց եմ շարժում, ոտս ոնց եմ շարժում, տենա գիժեմ, վելարեմ, ինչեմ, որ հավատում եմ բայց տեսակները կա, այն մյուս փոքր քուրս էլ երկու քուր ունեի, այն է կախարդությունների հավատաց, իսկականից դևերը լցվին ջանը, իրանց տունը, բայց շատ հետաքրքիր Աստված իրան այցելություն արեց, ես տեղ էի գնացե, եկա ասեցին տանը չի գնացելը, քրոջ տանը մարդ չկարել է, չեմ այն քահանային տարել, ես ուրեմն սենյակից մտնում եմ,
Իրան դերում փոխարտությունները դարձել հաստատել։ Ինչո՞ւ ինչ ես եք փոխարտությունը միջի չեմ ուզում փոխեմ։ Պատեց սրան ստուգում է բանջկը։ Բժիշկներս մեն։ Բանջկը։ Ու ինքը ծանր հիվանդ էր, ոչում էր մահամերց։ Ուրեմն ես քահանային որտան եմ, ասես մտնեմ եմ մի պահ, ես ինձ ծերծից անվանացի կարող եմ գրկել։ Ուրեմն ես սրա մտքի մեջ ինչ է, ասում եմ հանկարծ այդ քահանայի շուրը բռնեմ, կլավանա։ Ես քահանան էլ խորը մարդ էր, ապա շուրը չքաշեց։ Ես ինձ շուրը բռնեմ, քաշեմ, ես քահանայի ինչ հանեց, իրա կարգ արեց, աղոտ կարեց, եսի հանգստացա, հետո շուրը թողեց, հետո ինքը պատմում է, ասում է, ես տեսա այդ քահանա եկե, իրան հարցրել էր բերեք, թե չէ, այդ մտածել է այդ, որ շուրը բռնեմ, վերջ, լավանա, հիշում եք այդ կինը, որ ասում է, հասնեմ, շուրը բռնեմ, ոտենց այդ բաներից ազատվեց, և խաղաղության տիրոջը միացավ։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, ինքան տարբեր են մարդիկ, նայ նույն հորից, նույն մորից ծնված չէ, ինչքան տարբեր է։ Եվ ինչքան տարբեր է իրանց մտածողությունը, իրանց խելքը, իրանց մոտեցումը, և Աստված ամեն մեկին ողորմություն է ուզում երկարի։ Մենք ինչ մենք Աստված ունենք, մենք ոչ թե աղոտ կանենք, հա՞, եվ այդ աղոտքի պատասխանը տենալը ծուլականանք հաստել կարտանք, չէ հատ եմ ծուլականք, աներկա մեր գործը չէ, աներկա աստծո գործը նա, կտներս չխոտենք աստծո գործերի մեջ, մեր պարտականություն ունենք, հանդարտ, խաղաղ, մենք աստծոն ենք ծառայում, փառք իրեն, փառք ըստ